իսկական ընկերներս են կանգնած։ Այդ նրանց շնորհքն է, որ ես սկսել եմ գրել, որ դժվար պահերին ինձ մենակ չեմ զգացել։ Ընկերներս կինոաշխարհը շատ են սիրում, ու ես կուզեի, որ նրանց ընդգրկեք ձեր նկարահանող խմբում։ Երեխաների և ամբողջ ընտանիքի համար միմիայն բարի ֆիլմեր նկարահանող Հեքիաթֆիլմ կինոստուդիան գործում է 2009 թվականից, և վաղուց արդեն ժամանակն էր, որ այն լիարժեք կերպով ներկայացնող երգ հիմն ունենար։ Нет проблем. Считайте, что с этой минуты они в моей творческой группе. Հեքիաթֆիլմի հիմնադիր և հեղինակ Նարինե Մնացականյանը գրեց Հեքիաթֆիլմ վերնագրող երգ, որի հիման վրա նկարահանվեց տեսահոլովակը։ Երգի գործիքավորումը կատարել է Սամվել Մուսախանյանը, տեսահոլովակի ռեժիսորը Նարինե Մնացականյանն է, օպերատորը Վանիկ Մարիկյանը, պարուսիչն էլ Սեդա Գասպարյանն է։ Երգը, որպես մենակատար, կատարել և տեսահոլովակում թագուհու կերպարով հանդես է եկել երգչուհի Դալիթա Ավանեսյանը։ Հեքիաթֆիլմ տեսահոլովակում խորով երգել են, պարել և կերպարներով հանդես եկել Մանա և Վահագն Խաչատրյանները, Շողար Սանասարյանը, Միքայել Մկրտչյանը, Սիանոշ Թութարը, Նարե Ավակյանը, Ինգա Եկիշյանը, Աժելիկ Ալեքսանյանը, ինչպես նաև պարուսույց Սեդա Գասպարյանը։ Այս տեսահոլովակում միևնույն երեխան հանդես է գալիս իր մի քանի շնորհքներով, որն էլ Հեքիաթֆիլմի նպատակներից մեկն է՝ բացահայտել երեխաների թաքնված շնորհքներն ու զարգացնել բացահայտվածները։ 2014 թվականի օգոստոսի 30-ին Մոսկվա կինոթատրոնում տեղի ունեցավ Հեքիաթֆիլմ կինոստուդիայի հիմնի և հիմնի տեսահոլովակի պրեմիերան։ Սա մեծ իրադարձություն էր թե Հեքիաթֆիլմի և թե հանդիսատեսի համար, չէ՞ որ Հեքիաթֆիլմն արդեն հիմն ունի։ Պրեմիերայի բացումը կատարեցին Պարվեստի քոլեջի ուսանողներ Սեդա Գասպարյանը և Համլետ Միրզոյանը, ներկայացնելով մի գեղեցիկ պարային դուետ Նարինե Մնացականյանի Անիտա ստեղծագործության ներքո։ Thank you.
Սովակից առաջ ցուցադրվեցին Արժանի լինել եւ Անիտա Տեսահոլովակները Արժանի լինել ֆիլմից։ Ցուցադրվեց նաև Հեքիաթֆիլմ տեսահոլովակի ստեղծման մասին պատմող վավերագրական ֆիլմ։ Հեքիաթֆիլմ կինոստուդիան իր խորին երախտագիտությունը հայտնեց և շնորհակալագիր հանձնեց տեսահոլովակի ստեղծման գլխավոր աջակից Աշոտ Լիանին։ Իսկ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի դասավանդող Սյուզի Մարկարյանին հանձնեց հեքիաթֆիլմի հրեշտակ մրցանակ։ Երկու ֆիլմերում հրաշալի դերակատարումների և հեքիաթֆիլմին լավ ընկեր լինելու համար դերասանուհի Լաուրա Ավակյանը պարգևատրվեց հեքիաթֆիլմ մրցանակով։ Թե մասնակիցները և թե հանդիսատեսն անհամբերությամբ էին սպասում հեքիաթֆիլմ կինոստուդիայի հիմնի և հիմնի տեսահոլովակի պրեմիերան։ Հեքիաթֆիլմ երգը ներկայացնում է հենց Հեքիաթֆիլմ կինոստուդիան ու իր նպատակը, իսկ տեսահոլովակի սյուժեն մանկապատենական մոտեցմամբ ներկայացնում է, թե ինչպես է գրի առնված ստեղծագործությունը դուրս գալիս թղթից և հայտնվում տեսախցիկի մեջ ու վերածվում կինոֆիլմի։ Oh,
փորձությունները, ջերմ խոսքերն ու շնորհավորանքները վկայեցին, որ երգը եւ տեսահոլովակը ստացված են։ Մենք նաեւ շատ շնորհակալություն ձեր բազմաճաշար աշխատանքի համար։ Արդյունքը պարզ երևաց, այս մի փոքրիկն էլ մեր կողմից, բայց բացի փոքրից մենք։ Բավոն ես բանը որ չէ բացի։ Ձեզ վերաբերում։ Մերսի։ Մասնակիցներ ջան, խնդրում եմ, եկեք, էլի թող բոլորը ձեզ տեսնեն։ Պրեմիերայի ավարտին հեղինակ եւ ռեժիսոր Նայնե Մնացականյանը տեսահոլովակի մասնակիցների կողմից պարգևատրվեց հեքիաթֆիլմ մրցանակով։ Իսկ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի կողմից ստացավ Edudigitech 2015-ի մասնակցելու հրավեր։ Քանի ամիս չարչարվեցիք սպասեցիք, հա՞։ Հա, ամիս սպասեցիք։ Լավ է, որ ինքան սպասեցիք, բայց արդյունքը լավ է։ Մեր շուտ լինել բաց լիներ։ Դու բաց եմ պատրել բաճկաները։ Ամուր բնեմ, ամուր բնեմ, կողա պայթելու։ Հայ, այ կինոյի բան կինոյի բան շվեցի մեր կինոյի բան սենս լավի ստանի շատացած հենց այսօր պատիցս կկախի մերսի շնորհակալ եմ բոլոր ներկաների շնորհակալ եմ շատ Ողջ աշխարհի խաղաղությունը մեզ բերելու է բարությունը ազնիվ ու ջերմ սրտի հայելին անկեղծ բարժպիտն է արդար ու ճիշտ է Հեքիաթֆիլմն է Հեքիաթֆիլմ կինոստուդիայի հիմնի տեսահոլովակի պրեմիերայի պատվավոր հյուրերն էին ռեժիսորներ Աշոտ Հակոբյանը եւ Հենրի Քոչարյանը։ 3w.hekiatfilm.com կայքի տեխնիկական տնօրեն, ինչպես նաեւ Ֆիդեմ ընկերության տնօրեն Արթուր Մնացականյանը, Պատանի երգչուհի Մերի Քոչարյանը, Պարուսիտ Աշակ Գասպարյանը, Մխիթար Սեբաստացի կրթահամալիրի պատվիրակությունը եւ այլոք։ Film, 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 Հեքիաթֆիլմ, մեծ նվերն է քո եվի։ Հեքիաթֆիլմ, դիտելով մակությունը քո կապի, այստեղ շարը դառնում է բարի։ Այստեղ շարը դառնում է բարի։ Այստեղ շարը դառնում է բարի։ Հեքիաթֆիլմ երգի եւ տեսահոլովակի պրեմիերայի լուսաբանման համար խորին շնորհակալություն ենք հայտնում Կարմե Սանասարյանին, Իզաբելա Հարությունյանին, Վարազդատ Եղիազարյանին եւ Երկիր Մեդիա հեռուստաընկերության մանկական լուրեր հաղորդաշարին։ Մոսկվա կինոթատրոնում կայացավ Նարինե Մնացականյանի հեղինակով Հեքիաթֆիլմ տեսահոլովակի պրեմիերան։ Տեսահոլովակի խոսքերի եւ երաժշտության հեղինակը Նարինե Մնացականյանն է։ Իսկ երգը կատարում են Դարիթ Ավանեսյանը եւ Կենտրոնի երգչախումբը։ Թեմավոր երազանքը եւ արժանի լիները մեծ հետաքրքրություն է առաջացել փոքրերի շրջանում։ Ես ուղղակի ապշած եի եւ գլխավոր հերոսը իմ, որը գրքեր չէր կարդում իրական կյանքում եւ ֆիլմի սյուժեի դրդված նա պիտի արդեն սկսեր կարդալ եւ այնպես ստացվեց, որ ինքնակամ եւ հերոսը ֆիլմի եւ այդ նույն մարմնավորող երեխան սկսել է գրքեր կարդալ, ինչի համար ես շատ ուրախ եմ, ես կարծում եմ, որ ֆիլմը կայացել է, եթե նույնիսկ մի երեխա փոխվել է։ Տեսահոլովակը նաեւ համարվելու է Հեքիաթֆիլմի օրհներգը։ Հեքիաթֆիլմ կինոնախագծի ստեղծումը կրթական եւ բարոյադասի առաջական կարևոր խնդիր էր, որին լուծումն ի վերջո ստացավ։ Մանկապատանեկան ժամանցային եւ ուսումնադասի առաջական ֆիլմեր նկարահանելով հեղինակը փորձում է նպաստել երեխաների բարոյական զարգացմանը, սովորեցնում գնահատել իրական արժեքները եւ դինել լավ մարդ, որ բոլոր մասնագիտություններից ամենակարևորն է։ Հեղինակը ցանկանում փորձում է կերտել թեդրական եւ թե բացասական դերեր, բայց այդ ամենն այնպես է անում, որ սաները իրենց համար վերցնեն միայն բարոյական մասնի հատկանիշները։ Մարիամ Գրիգորյան, Վարազդատ Եղիազարյան, Մանկական երգիր։ Մանկական երգի հաղորդաշարի հերթական թողարկումը ավարտվեց։ Հեքիաթֆիլմ տեսահոլովակը
Եթեր հեռարձակվեց 21 TV հեռուստալիքով, ինչի համար շնորհակալություն ենք հայտնում նաև 21 TV-ին։ Կինոստուդիայի հիմնի տեսահոլովակը, ինչպես նաև Հեքիաթֆիլմի նկարահանած ֆիլմերը նվեր են բոլոր երեխաներին։ 3w.hekiatfilm.com կայքն ընձեռում է այդ ամենը նավճար դիտելու հնարավորություն։ Հեքիաթֆիլմ կինոստուդիայի հիմնի տեսահոլովակի պրեմիերայի մասին պատմեց Լիանա Օսիպյանը։